Վլադիմիր Սպիվակովը հրավիրում է։ Սիրով հրավիրում ենք աշխարհահռչակ ռուս դիրիժոր եւ հայ ժողովրդի մեծ բարեկամ Վլադիմիր Սպիվակովի եւ իր ղեկավարած Ռուսաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգներին Երևանում եւ Գյումրիում։ Վլադիմիր Սպիվակովի գլխավորությամբ նոյեմբերի 27-ին կմեկնարկի զինվորի տան նոր Արմենիա 301 նախագիծը։ Համերգի մենակատար հայազգի հանրահայտ մեներչուհի մեծ թատրոնի մենակատար Աննա Ագլատովա։ Համերգի տոմսերից ստացված ամբողջ հասույթը կփոխանցվի զինվորի տուն վերականգնողական կենտրոնի։ Նոյեմբերի 28-ին ունկնդրին կներկայացվեն ռուս կոմպոզիտորներ Սերգեյ Ռախմանինովի Դաշնամուրի թիվ 2 կոնցերտը և Պյոտր Չայկովսկու թիվ 5 սիմֆոնիան։ Մենակատար միջազգային մրցույթների դափնեկիր Ալեքսանդր Գրուչկո, Դաշնամուր։ Նոյեմբերի 29-ին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի դահլիճում ունկնդրին կներկայացվեն ռուս և հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Տոմսերը վաճառվում են։ Համերգների կազմակերպիչներն են Արվեստ 23 և Ռաֆն բարեգործական հիմնադրամը և Արտասահմանյան երկրների հետ մշակութային համագործակցության հայկական ընկերությունը։